Octembrie 18-ին տեղական ժամանակով ժամը 14:49-ին Հայաստանի Հանրապետության արտակարգիրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է հյուսիսային լայնության 41.22 աստիճան եւ արևելյան երկայնությամբ 45.67 աստիճան աշխարհագրական կոորդինատներով Ադրբեջան-Վրաստան սահմանային գոտի Ղազախ քաղաքից 30 կիլոմետր հյուսիս-արևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.2 մագնիտուդով երկրաշարժ Հաղորդում է Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Հայաստանի Հանրապետության տարածքում Տավուշի մարզի Իջևան, Բերդ, Նոյեմբերյան քաղաքներում 2 բալ ուժգնությամբ և Լոռու մարզի Շնող գյուղում 2-ից 3 բալ ուժգնությամբ։